Վերջին օրերի ընթացքում հանրային շրջանակների ուշադրության թիրախում է տնտեսության, գիտության, կրթության, մշակույթի, սպորտի բնագավառներում նշանակալի ավանդի նկարագրության և գնահատման չափանիշները սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Որոշման ընդունմամբ նախատեսվում է ապահովել նշանակալի ավանդ ունեցող անձանց բարձրացված կարգով քաղաքացիություն շնորհելը։ Նախևառաջ նշենք, որ նախագծի շուրջ քննարկումները խիստ քննադատական բնույթ են կրում։ Ավելին, իրավական ակտերի հրապարակման միասնական իդրակտ հարթակում նախագծին դեմ է քվեարկել շուրջ 276 մարդ, իսկ կողմ միայն 12-ը։ Խնդիրը կայանում է նրանում, որ որոշման նախագծով ստեղծվում է տպավորություն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու արժեքը հավասարեցված է 150,000 ԱՄՆ դոլարին։ Հյուրընկալումներից խուսափելու համար անդրադառնանք հետևյալ կարևոր դրույթներին։ Նշան նախագիծը կոչված է ապահովելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքի 13-րդ թվացի 4-րդ կետը, որը ենթադրում է, որ օրենքով նախատեսված պայմանների ցած Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կարող է շնորհվել այն անձանց, ովքեր բացառիկ ծառայություններ են մատուցել մեր երկրին։ Սակայն օրենքը չի նախատեսում ծառայությունների ցանկը, և այստեղ հարց է առաջանում. արդյոք Հայաստանի Հանրապետությունում անշարժ գույքի ձեռքբերումը կարող է համարվել բացառիկ այն դեպքում, երբ օրինակ կենտրոնում 2-3 սենյականից բնակարանի շուկայական արժեքը տատանվում է 120-ից 150,000 ԱՄՆ դոլարի շրջանակներում։ Երկրորդ, նախագծի հիմնավորման համատեքստում հողում է կատարվում ռազմավարական այնպիսի փաստաթղթի, ինչպիսիք է կառավարության ծրագիրը, և կարևորվում են հետևյալ բաժինները՝ անվտանգային և արտաքին քաղաքականություն և Սփյուռքի հետ կապեր։ Նշենք, որ խոսքը գնում է 2021-ից 2026 թվականների կառավարության ծրագրի մասին, ինչը ենթադրում է, որ ծրագրի նախագծումը իրականացվել է հետպատերազմյան իրողություններին զուգընթաց և դրանց հաշվարկմամբ։ Հետևաբար նախագծի նկատմամբ մեր ընկալումները և խիստ քննադատական վերաբերմունքը չի կարող շրջանցել և կամ չասոցացվել կառավարության ծրագրում ամրագրված խաղաղության վերաշրջանի, ապաշրջափակման և դրանով պայմանավորված տնտեսական դիվանագիտության դրույթների հետ։ Եվ այստեղ կարևոր է հասկանալ, թե արդյոք մտահոգություն չի առաջանում, թե որ երկրների քաղաքացիներ են հանդիսանում և կամ որ երկրների հետ են առնչություններ ունեցել, օրինակ պետական պարտատոմսերի, ներդրումային ֆոնդերում ներդրումների, անշարժ գույքի, պոտենցիալ և կամ ենթադրյալ գնորդները։ Նշենք, որ տարբեր երկրներում քաղաքացիություն ստանալու դիմաց պայմանները խիստ տարբեր են, սակայն յուրաքանչյուր պետության համար առանցքային նշանակություն ունի և պետք է ունենա, թե քաղաքացիության համար դիմաց անձը ինչ նպատակներ է հետապնդում և ինչ ծագում ունի բոլոր ասպեկտների հաշվարկմամբ։ Եվ այստեղ պատկան մարմիններն ու դեմս ազգային անվտանգության ծառայություն կարևորագույն առաքելություն և պարտավորություններ ունեն։ Այս կետը անպայմանորեն պետք է հաշվի առնել և այն պետք է անպայմանորեն ամրագրել որոշման նախագծում։ Տնտեսական դիվանագիտությունից զատ նշանակալի ավանդի նկարագրության չափանիշներ են սահմանվել նաև գիտության, կրթության, սպորտի, մշակույթի, առողջապահական բնագավառների համար։ Այո, այսօր մենք կարիք ունենք լինելու ներառական հասարակություն և գլոբալ և լոկալ մակարդակներում։ Ավելին, մենք ունենք ներուժ դառնալու կարևորագույն խաչմերուկ տարաբնույթ գիտակրթական և մշակութային արդյունքների համար։ Սակայն այդ ներուժի հզորացումը, զարգացումը որևիցե դեպքում չպետք է դիտարկվի Հայաստանի Հանրապետության անվտանգային և հայկականության պահպանման մարտահրավերներից դուրս։